քայլերթ, ողջույնի խոսք LinkedIn-ի համահիմնադիր Ռիդ Հոֆմանից և Նազիկ Ավդալյանը՝ կարիերայի քաղաքի քաղաքապետ։ Ոմանք կարիերա են ստեղծում սպորտում, մյուսները բիզնեսում։ Career City Fest ամենամյա փառատոնը կրկին մեկ հարթակում է միավորել հարյուրավոր ընկերությունների ու հազարավոր մարդկանց։ Քաղաքացիներն աշխատանք են փնտրում, գործատուները՝ աշխատակիցներ։ Career City Fest-ը միայն այն մարդկանց համար չի, ովքեր նոր են մտնում աշխատաշուկա, այստեղ բազմաթիվ ուսանողներ կան, բարձր դասարանների ավագ դպրոցի աշակերտներ, բայց եւ տեսնում ենք, որ շատ մեծ քանակի կան մարդիկ, ովքեր մտել են աշխատաշուկա, աշխատում են 1, 2, 3 տարի, բայց մարդիկ փնտրում են էլ ավելի ջերմ մթնոլորտ։ Փառատոնն անցկացվում է «Բրենդի ուժը. արժեքներ, թիմ, արտադրանք» խորագրով։ Մասնակից ընկերությունները ոչ միայն աշխատանք են առաջարկում, այլև ներկայացնում իրենց ապրանքները, ծառայություններն ու ծրագրերը, լսում այցելուների կարծիքները, դիտարկումներն ու նոր գաղափարները։ Եթե մենք տեսնենք, բազմաթիվ ընկերություններ այստեղ չեն փնտրում աշխատակիցներ, իրանք ներկայացնում են իրենց մշակույթը եւ իրանց գործողությունները միտված են, որպեսզի իրանց ընկերությունը ցանկանալի լինի, որ մարդիկ ցանկանան տվյալ ընկերությունում աշխատեն, թե ներկա, թե ապագա իրանց աշխատակիցները։ Այստեղ ենք, որպեսզի գտնենք մարդկային ռեսուրսներ, այսինքն ներգրավենք նոր ուժեր եւ սպասում ենք բոլորին։ Արդեն ունենք բազմաթիվ CV-ներ, կարծում եմ բավականին շատ դիմորդներ ունենք։ Փառատոնին մասնակցում են նաև մի շարք բուհեր, ավագ դպրոցականներին առաջարկում են հենց իրենց մոտ համատեղել կրթությունն ու աշխատանքը։ Վստահեցնում են, կարիերան ակադեմիական միջավայրում սկսելը խոսում է մասնագետի բարձր որակների մասին։ Ներկայացնում ենք մեր համալսարանում դասավանդող լեզուները, մասնագիտությունները, ինչպես նաև ներկայացնում ենք մեր անգլերենի գրքերը, նաև միջազգային համագործակցությունը, որը մենք ունենք մի շարք պայմանագրեր կնքած միջազգային համալսարանների հետ, որը հնարավորություն է տալիս մեր ուսանողներին կրթություն ստանալ նաև տվյալ համալսարանում։ Career City Fest-ի ընթացքում այցելուները հնարավորություն են ունեցել մասնակցելու նաև արդի թեմաների շուրջ քննարկումների։ Փառատոնի պրոդյուսերի խոսքով, այստեղ չկան մրցակիցներ, կա միայն գործընկերություն։ Արամ Մարանդյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։